1988-ի երկրաշարժի ժամանակ Սպիտակի ջրաշեն գյուղում Նունե Բադիկյանն ու ամուսինը զրկվեցին տանիքից։ Վագոն տնակում ապրելու մեծացրել է 4 երեխաներին, իսկ ամուսնումահից հետո երկրորդ անգամ ամուսնացել ու տեղափոխվել է Ալավերդի ու արդեն 10 տարի է բնակվում է այստեղ։ Բնակարանի հատկացման տարբեր ծրագրերում ընդգրկվելու համար Նունեն դիմել է ու որևէ արձագանք այդպես էլ չի եղել։ Աշխատողներից մեկն եկավ, թե դու փուլում կաս, տների փուլում։ Արդեն հերթագրված կաս, առավոտը գնացինք, մեր թղթերը չկար, ով որ մագարի չեր արել, ճիշտ ասած ասին գառ էին տվել, այն վաղտել $200 են ինչ-որ տվել, իմ տունը փոխանցել են տվել մեկ ուրիշի։ Նունեն Առաքելություն Հայաստան բարեգործական ճաշարանի շահառու է, օրվահացի խնդիրը լուծում է հենց ճաշարանի օգնությամբ, այստեղ վարձով է ապրում, իսկ ջրաշենում ըստ ունեցած փաստաթղթերի միայն հողամասն է ամուսնու անունով։ Ջրաշենում բնակարան ստանալու հույսը չի կորցնում, ասում է տղաները գոնե տանիք կունենան։ Այս հարցով դիմել է նաև Ալավերդու համայնքապետարան հարցում ուղարկելու խնդիր։ Անգամ նամակի եկած Սերժ Սարգսյանին գրեցինք, տիկինայցը մի օգնեց, նամակը գրեցինք, պատասխանն եկավ, գործընթացքի մեջ է, սպասեք, ու 12 տարի է։ Երկրաշարժի հետևանքով Նունեն նաև անձնական փաստաթղթերն է կորցրել, փաստաթղթային հարցում հիմա էլ աջակցություն ստանում է Առաքելություն Հայաստանի սոցիալական աշխատողի կողմից։ Ծանոթ ենք մեր յուրաքանչյուր շահառուի հիմնախնդիրներին և ուսումնասիրելով տվյալ ինչպիսի իրավիճակում է գտնվում շահառուն, խնդիրը ինչպիսի փուլում է, մենք փորձում ենք ուղղորդել և աջակցել։ Եթե նույնիսկ բնակարանի հատկացման որևէ ծրագրում հնարավոր չլինի ներառվել, Նունեն պատրաստ է նաև տնակում ապրել, բայց այս հարցում էլ ասում է աջակցություն չի ստանում։ Մերի Կոլոլյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։